Bioexpo միջոցառումը արդեն ավանդույթ է դարձել կենսաբանության ֆակուլտետում եւ սա արդեն երրորդ միջոցառումն է հերթական։ Այն կազմակերպվում է կենսաբանության ֆակուլտետի նախաձեռնությամբ։ Համասարանից միայն ներկայացվում է կենսաբանության ֆակուլտետը իր 7 ամբիոններով եւ կենսաբանություն գիտահետազոտական ինստիտուտը իր 10 լաբորատորիաներով։ Մասնակցում են նաեւ մի շարք գործատուներ, որտեղ հետագայում մեր շրջանավարտները կարողանում են աշխատել։ Այսինքն երկուակի նշանակություն ունի՝ նախ դպրոցականներին օգնել մասնագիտական կողմնորոշման հարցում, երկրորդը ուսանողներին հնարավորություն տալ աշխատաշուկայում իրենց տեղը գտնելու։ Bioexpo-ին ներկայացված են կենսաբազմազանության որոշ հատընտիր տեսակներ, ինչպես նաև միկրոսկոպիկ չափերի հասնող տարբեր կենդանիներ, որոնք որ կարողանում ենք ներկայացնել թե մեր դասընթացների ժամանակ, թե մեր ուսումնասիրում ենք մեր դրամաշնորների շնորհիվ։ Այս էքսպոն հնարավորություն է տալիս բոլոր ամբիոններին, այդ թվում մեր կենդանաբանության ամբիոնին, լրացուցիչ ներկայացնել բոլոր այն ծրագրերը ու այն հնարավորությունները, որը կարող է ստանալ աշակերտը, ընդունվելով մեզ մոտ, սովորելով մեզ մոտ եւ դառնալ միջազգային ստանդարտներին համապատասխան մասնագետ։ Այսօր էքսպոյին ներկայացել ենք Կովկասյան Գյուրզայի հայթոցի դեմ հակաթույնով, որը որ ստեղծվում է մեր ինստիտուտում։ Էքսպոյի միջոցով ուսանողները, աշակերտները ծանոթանում են ինստիտուտների հետ, հետագայում կարող են կողմնորոշվել, թե որտեղ դիմեն, ինչ սպասելիքներ ունենան։ Շատ հետաքրքիր ու ուսուցողականներ գիտական ինստիտուտների հետ ծանոթությունը, ավելի գիտական աշխատանքներին հետևել, ինչպես նաև ներկայացված էր Bioexpo ծրագրի շրջանակներում աշխատաշուկան, ծանոթացանք գործատուների հետ, դա նպաստեց նրան, որ մենք ավելի լավ պատկերացրինք, թե հետագայում մեր գիտելիքները, մեր ստացած կրթությունը որտեղ կարող ենք ծառայեցնել, ինչ հնարավորություններ ունենք եւ ինչ հորիզոններ կարող են հետագայում բացվել մեր առաջ։ Մոտեցել եմ ավելի շատ կենսաբանական տաղավարներին, այնտեղ մեզ ցուցադրեցին կենթանիների օրգանները, մեզ նաեւ ցույց տվեցին, թե ինչպես կարող ենք իմանալ արյան կարգը հատուկ սարքով եւ հատուկ ափսեկար, որոնց վրա նշված էր արյան կարգերի թիվը։ Այս ցուցահանդեսը նպաստում է նրան, որ մենք ավելի հետաքրքրությամբ ուսումնասիրենք կենսաբանությունը։